Նոյեմբերի լույս 28-ի գիշերը քանաքեր Զեյթուն վարչական շրջանի Յան Ռայնիսի փողոցում մի տղամարդու են դանակահարել։ Դուժողը տեղափոխվել է Թիվ 1 համալսարանական հիվանդանոց, որտեղից էլ ժամը 2-ի սահմաններում ահազանգ է ստացվել ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնում։ 42-ամյա տղամարդու վնասվածքը կրծքավանդակի ձախ կեսին էր։ Բաժնի քրեական հետախույզները գիշերն իրականացրած օպերատիվ միջոցառումներով պարզեցին դեպքի հանգամանքները եւ լուսադեմին հանցագործությունն արդեն բացահայտված էր։ Քանաքեր Զեյթունի ոստիկանների տեսադաշտում հայտնվեց Յան Ռայնիսի փողոցի խանութներից մեկը վարձակալած անձը, որի և հիվանդանոց տեղափոխված տղամարդու միջև կենցաղային առիթով ծակած վեճն ավարտվել էր դանակահարությամբ։ Դարված բացատրական աշխատանքի արդյունքում 31-ամյա տղամարդը ներկայացավ բաժին ու խոստովանական բացատրություն տվեց։ Հետագա միջոցառումներով հայտնաբերվել է նաև դանակ, որը նախնական տվյալներով հանցագործության գործիքն է։ Նշանակվել են փորձաքննություններ, ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժնում հարուցված քրեական գործը փոխանցվել է տարածքային նախաքննական մարմնին։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։